Լորվա բնաշխարը կրկին հյուրընկալել է աշխարի տարբեր անկյուններից եկած հայազգի երիտասարդներին ու պատանիներին, թժլեռան հովտում մեկնարկել է հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարը, բանակումը ինչպես միշտ մեկնարկում է դրոշակի արարողությամբ վերեն բարձրացվում այն երկրների դրոշները, որոնցից եկել են ճամբարականները։ 8-րդ բանակումը ևս հայարակելական եկեղեցու Գուգարաց թեմի հատուկ ուշադրության կենտրոնում է ամեն տարի ճամբարականները նախ լսում են Տեր Սեպու հարկեպիսկոպոս Չուլջյանի օրհնության խոսքը։ Գուգարաց թեմի առաջնորդի խոսքով երանելի են այս զավակները, որ այլևս հայրենիքը տեսնում են իրենց աչքով, որն էլ հայրենաճանաչության լավագույն ուղին է։ Իսկ հայրենաճանաչությունը յուրաքանչյուր հայի հայորդու պարտականությունն է։ Հայրենաճանաչությունը ոչ միայն պատմության դասագրքերն է, որ կքաղենք, այլև ռեալ, իրական կյանքով, ապրված կյանքով, քալել մայր հայրենիքի հողի վրա, գյուղերով, քաղաքներով, ըմբոշխնել մշակույթը, ճանշնալ ժողովրդին, այդ կերպ ամրանալ մայր հայրենիքի գիտակցությամբ։ Կողնեմ ձեզ ամենքիդ և կմաղթեմ Բարի բանակում, Աստված օրհնի ձեզ ամենքիդ այժմ և հավիդյանս հավիդենից, ամեն։ Այս տարվա բանակումը հայկական բարեգործական ընդհանուր միության սկաուտական ճամբարի համար հատուկ նշանակություն ունի։ Ճամբարի կազմակերպման նպատակներից գլխավորն այն է, որ պատանիներն ու երիտասարդները իմանան սեփական երկրի պատմությունը, որպեսզի պայքարեն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման համար։ 8-րդ բանակումն էլ 100-ամյա տարելիցին Հայաստանում անցկացնելը պարտավորեցնող ու պատասխանատու գործ է սկաուտների համար։ Կազմակերպվելու են հատուկ արարողություններ, որոնցով ևս մեկ անգամ սփյուռքահայ երիտասարդները կմոտենան սեփական պատմությանն ու ավելի արդուն պայքարի կմղվեն։ Դասախոսությունների շարք է լինելու և այստեղ և Երևանում, որտեղ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ երիտասարդներին, մեր պատանիներին նոր պատկաններ են դրվելու, շարունակելու իրենց առաքելությունը, հայրենասիրական նոր շնչով վերադառնալ և շարունակել պայքարը մեր հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և արդարհատուցման համար։ Ինչպես միշտ բանակումի արարողություններին մասնակցում են պատվավոր հյուրեր աշխարի տարբեր անկյուններից Թայլանդում, Հայաստանի պատվող հյուպատոսը, օրինակ, սկաուտական կյանքին լավ ծանոթ է, բանակավայր եկել է երեխաների հետ, ասում է, նրանց անպայման սկաուտական ճամբար կուղարկի, երբ մեծանան, մինչ այդ երեխաներին այցելություններով է մոտեցնում սկաուտական կյանքին։ Այսքան սիրուն դեղես չեմ տեսել Հայաստանում, շատ սիրուն դեղը և անշուշտ շատ լավ է, որ մեր բոլոր երիտասարդները հավաքվեն, միախմբվեն ստեղ այս հողի վրա, այս վրաներու դակ, որ իրենց գյանքի տարբեր փորձառություն կուտա։ Մանավանդ այսօր գյանքը միշտ սպահված են էլեկտրոնային և շատ մի երկրներ գյանքը դարձերը մոլերու մեջ, ըստ կանանչության մեջ հոյակապ դեղ է, որ կան և երկու շաբաթ այս երեխաները անցկացնեն և հետերնին դանին բոլորովին դարբեր փորձառություն, հիշատակներ, լավ ընկերներ և դարիների ընկերություն։ Դրոշակի արարողությանը ավանդույթի համաձայն հաջորդում է սկաուտական հյուրասիրությունը։ Գուգարաց թեմի առաջնորդը օրհնության աղոթք է բարձրացնում առաստված, ապա պատվավոր հյուրերը բաժակ են բարձրացնում ի նշան ճամբարի հաջող ընթացքի։ Դե իսկ դրանից հետո սկաուտները վերադառնում են իրենց սովորական առօրյային, որը ոչ պակաս հետաքրքիր ու հաճելի է անցնում։ Մենք ասանք գանաչության մեջ տեր չէինք մնացած, մեր կովը ավելի ձարեր գան, բայց հոստեղը պացություն գա և օդը, երգինքը շատ կեղեցին։ Ամենասիրած ձեղս Հայաստանի մեջ Սարդարաբադն է, Սարդարաբադ դեսնամն է, ասանք սկացում ու կավերած, մանավան Արարատ են զատ, Արարատը ադիկա խոսք չուզեր,
Արարատը շատ մեզ համար շատ կարևոր, մանավանդ լիպանանի համար, մենք միշտ լիպանանի մեջ խոսինք, Արարատը մերն է, Արարատը մեզի է։ Սարդարաբատն ալ մեզի երկրորդ խորհրդանիշ մն է, քանի որ գիտենք Սարդարաբատի ճակատամարտը եղած է, որ կան զոհ կասած են։ Միշտ կփորձենք մեր սկաուտներուն, մեր երիտասարդներուն պասադրել աս բոլորը, պատմել բոլոր մեր պատմությունները, և իրենք ստա ամեն ինչ գիտեն, և իրենք խանդավառված են, այսինքն ոս հայրենիքի մեջ ելալով։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի ընդհանուր պատասխանատու հայ երիտասարդաց ընկերակցության վարիչ տնորեն Գևորգ Սանթուրյանը նշում է, որ ամեն ինչ արվել է, որպեսի սկաուտական երկու շաբաթը մշտապես հիշեն ճամբարականները և հպարտությամբ պատմեն այդ մասին։ Այս տարի Կոմիդասի թանգարանն էլ Երևանի վիդի այցելենք, Քոհարի երաժշտանոց թալցյալ մեզ միտունցունի, հայորդածդան ես միազնի հոպենի նորքի հայորդածդունը թարձյալ մեզ բիդի հուրընգալ է, թումո հարեսակի դագան գետրոնը լման օրմունի կերենց հետ, ինչ ասեմ, շատ է, դարպեր անշուշտ Սևանա լիջը, կարնի կեղարդ, երկար է և շատ հաջելի։ Շնորհակալություն Fortuna-ին, ինչպես միշտ մեր գողքին, արդեն մեր YouTube-ի սենք դեսատարանը երթալով գաջի և գջոխանա, շատ ուրախ ենք մենք համակորձակության համար։ Սկաուտական ձապ 3-4! Սարգիս Գոքորյան, Հարտակ Բրուտյան, Մոլորակ։